Հաջորդ երգը կատարենք ձեզ համար, բավականին վաղուց է գրվել, և գրվելու առիթը և հանգամանքները շատ տիպիկ են հայկական իրականության համար, ցավոք սրտի այսօր շատ ավելի տիպիկ, կան այն ժամանակ, խոսքը գնում է արտագաղթի մասին, մեր ընկերներից մեկը, ում հետ մենք միասին նվագում էինք, Գոր Մխիթարյանը, մենք տեսագրության այս հատվածը պաթեթով կուղարկենք Գոր Մխիթարյանը, այն ժամանակ, երբ մենք դեռ ընդհանուր խումբ ունեինք լավելի անունով, ելույթ էինք ունենում Հայաստանում, սոցիալական որոշակի պայմանների պատճառով ստիպված հեռացավ Հայաստանից, Հայաստանը թողեց, մեկնեց արտագնա աշխատանքի Մոսկվա։ Պատկերացրեք երիտասարդ երաժիշտի համար ինչ ապրումներ են դրանք, երբ թողնում ես քո երազանքները ու մեկնում ես ծանր ֆիզիկական աշխատանք անելու օտար երկրում։ Այն ժամանակ հույս թունելի վերջում լույսի տեսքով, Կար, որտեղ մենք մեր երազանքները միացրել էինք Գորի երազանքներին ու մեծ սիրով սպասում ենք, երբ պիտի ինքը վերադառնա։ Այդ սպասման ու հետո վերադարձի արդյունքում ծնվեց այսպես կոչված ճամփորդական երգը։ Ցավոք, սկզբում բարեբախտաբար Գորը փառքով կատարեց իր ծանր արտագնա աշխատանքը և ծանրաբեռնված ռուսական ռուբլիներով վերադարձավ Հայաստան, բայց կար ժամանակ անց նորից մեկնեց այս անգամ ավելի հեռու օվկիանոսի ծայրերում։ Պաստորեն, հայ հանրության շարքերում նաև սև հումորի ներկայացուցիչներ կան այստեղ։ Ես ճանաչում եմ նրանցից ոմանց և նրանք պատասխանատվության են ենթարկվելու համերգից հետո։ Երկար չէ ձեզ չծանաբեռնեմ, ճամփորդական։ Ճամփորդական երգ, ցավոք հա հետ էի ուզում ուղղակի ասել, վերջացնել միտքը, որ Գորը ցավոք սրտի չեղավ նվազող ալիքի ներկայացուցիչ ու հիմա ամեն օր ես լսում եմ իմ ընկերներից ոմանք հեռանում են, իմ հարազատներից են գնում, հաստատվում են իմ ծանոթներից մեկի հարազատը, ով նաև Ղարաբաղյան պատերազմի մասնակից էր, մեկնեց ասելով, որ ամենալավ բանը, որ Հայաստանից ես ունեմ, դա այնա, երբ ինքնաթիռը պոկվում ես հողից, շատ ծանր ու ցավալի բան, ու ես հույս ունեմ, որ մեր սերունդը գոնե այս երկիրը կդարձնի այնպիսին, որտեղից մարդիկ չուզենան փախչել, չուզենան կտ այրել ոլոր կամուրջները ու հեռանալ, տանելով իրենց երեխաներին դինեց հետ ու հայկական հողում թաղելով իրենց վերջին երազանքները։ Ճամփորդական երգ։
Ինձ վաղը ես երկար ճամփա ունեմ անցնելու Տեղտոր ինձ լոկացված գիտե թե երբ եմ քեզ նորից տեսնելու Հին մարդիկ հինը շվանք ու ցավ Թողնելու եմ հեռվում ես Կորցնել չգիտեի, գրկել գիտեի, գիտեի գտնել Կարոտել չգիտեի, բայց դա երբ Ախ իմ տուն, իմ կարիք ու սեր, մի թե էլ չեմ գալու Շնորհակալություն։